Հայաստանի Հանրապետության կառավարության 1998 թվականի դեկտեմբերի 25-ի թիվ 821 որոշմամբ նախատեսված անձնագիրը 16 տարի լրացած Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին տրամադրելու համար Հայաստանի Հանրապետության ոստիկանության անձնագրային և վիզաների վարչությունը որևէ սահմանափակում կիրառելու իրավասություն չունի։ Սահմանափակումը կարող է կիրառվել միայն դատարանի վճռի հիման վրա։ Հիշել որոշմամբ սահմանված հավելված 1-ի համաձայն Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագիրը տրվում է ըստ ցանկության 1 ծնողի կամ օրինական ներկայացուցչի դիմումի հիման վրա։ Ինչ վերաբերում է մինչև 16 տարեկան երեխային կենսաչափական տվյալներ պարունակող Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագիր տրամադրելու սահմանափակման կիրառմանը, ապա Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագրի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 4-րդ հոդվածի 6-րդ մասի համաձայն, մինչև 16 տարեկան երեխային մյուս ծնողի դիմումի հիման վրա անձնագիր չի տրամադրվում, եթե ծնողը, որի մոտ օրինական հիմքերով բնակվում է երեխան, Հայաստանի Հանրապետության ոստիկանություն նախապես ներկայացնում է անձնագիր տրամադրելու անհամաձայնության վերաբերյալ գրավոր հայտարարություն։ Հայտարարությունը կցվում է երեխայի բնակության վայրը որոշելու նոտարական կարգով վավերացված համաձայնության պատճենը կամ դատական ակտի պատճենը։ Միաժամանակ նշենք, որ դատական ամուսնալուծության գործի քննության ժամանակ կողմերից մեկը կարող է ներկայացնել միջնորդություն հայցի ապահովման միջոց կիրառելու մասին, որպես հայցի ապահովման միջոց նշել Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագիր չտրամադրելը, Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագրում օտարերկրյա պետություններում վավերականության նշում չկատարելը, ինչպես նաև սահմանափակել Հայաստանի տարածքից դուրս գալը։ Նշված միջնորդությունը դատարանի կողմից բավարարվելու դեպքում ծնողը որոշման պատճեն պետք է ներկայացնի Հայաստանի Հանրապետության ոստիկանության անձնագրային և վիզաների վարչություն և Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայություն։